2021 թվականի ապրիլի 1-ին Նոր Խարբերդ համայնքում դանակահարություն է տեղի ունեցել։ 8-րդ փողոցում անցորդներից մեկն առնակամ լինող տղամարդու է տեսել։ Զանգահարել արտակարգ իրավիճակների նախարարություն, որտեղից էլ զանգ էին տվել ոստիկանություն։ Վիրավոր տղամարդը տեղափոխվել էր Էրեբունի բժշկական կենտրոն։ Ոստիկանության օպերատիվ խմբի մի մասը շտապ մեկնել էր հիվանդանոց, մյուս մասը դեպքի վայր։ Տղամարդը հիվանդանոց էր տեղափոխվել պարանոցի և բասկի կտրած զակաց վերքերով։ Վերջինս ալկոհոլի ազդեցության տակ է եղել և ի վիճակի չի եղել բացատրություն տալու։ Նոր Խարբերդ մեկնած քրեական հետախույզները պարզել են, որ տուժողը համագյուղացու հետ ալկոհոլ է օգտագործել, այնուհետև վեճի բռնվել, բաժակի ընկերն էլ նրան դանակահարել է։ Մանրամասները տեսանյութում։ Ապրիլի 1-ին ժամը 23-ի սահմաններում Նոր Խարբերդի 8-րդ փողոցում անցորդներից մեկը առնակամ լինող տղամարդու էր տեսել։ Զանգել էր արտակարգ իրավիճակների նախարարություն, որտեղից էլ ոստիկանություն էին զանգել։ Ոստիկանության Շենգավիթի բաժնում ստացվեց զանգ այն մասին, որ Նոր Խարբերդ ամառանոցների 8 փողոցում պարանոցը կտրած անցկը և առնահոսում է։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի աշխատակիցները մեկնեցին դեպքի վայր, իսկ մի մասն էլ տեղեկանալով, որ նշված անձին արդեն իսկ տեղափոխել են Էրեբունի բժշկական կենտրոն, մեկնեցին Էրեբունի հիվանդանոց։ Բժշկական կենտրոն հասնելուն պես ոստիկանները զրուցել են բժշկի հետ, տղամարդը ուժօգնության էր տեղափոխվել պարանոցի և բասկի կտրած ծակած վերքերով։ Նա ալկոհոլի ազդեցության տակ է եղել և ի վիճակի չի եղել բացատրություն տալու։ Այդ օրը հնարավոր չի եղել, դրանից մի քանի օր անց վերահսկել է հաղորդում բացատրություն։ Նոր Խարբերդ մեկնած քրեական հետախույզները պարզել են, որ տուժողը Նոր Խարբերդի 9-րդ փողոցի տներից մեկում մի քանի բաժակ խմել էր 41-ամյա համագյուղացու հետ, հետո բակում վիճել էին, որից հետո էլ ընկերը դանակահարել էր նրան։ Տեղում կատարված աշխատանքների արդյունքում ստացվեց օպերատիվ տեղեկություններ, որ նշված անձին դանակահարող անձը գտնվում է Նոր Խարբերդ ամառանոցների 9 փողոցում, որտեղից էլ վերջինս բերման ենթարկեցին ոստիկանության Շենգավիթի բաժին, ով էլ տվեց խոստովանական բացատրություն։ Մեր տեղեկություններով վիճաբանած անձիկ երկուսն էլ նախկինում դատապարտված են եղել, ավելին ծանոթացել են հենց քրեակատարողական հիմնարկում։ Մի շարք հանգամանքներ պարզելու համար նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանցագործության գործիք, դանակը հայտնաբերվել է, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։